ռեժիսորը դումով կամ ադնի գրե ի Նուայի հաջողությունների գրավականը կարծում եմ թիմային խաղը եւ յուրաքանչյուր խաղացողի անհատական հմտությունն է եւ իհարկե մարզչական աշխատանքը։ Ուրիշների փոխարեն խոսել չեմ կարող, բայց ինձ մոտ հոգեբանական առումով ոչինչ չի փոխվել։ Մենք շարժում ենք դեպի նպատակը, ինչպես ուզում էինք հաղթել այս առաջնությունը, այնպես էլ շարունակում ենք շարժվել առաջ։ Հաղթում ենք, չեմպիոն ենք։ Չենք հաղթում, ուրեմն չհաջողեցինք։ Կարող ենք հաղթել միմիայն թիմային խաղը եւ անհատական գործողությունների շնորհիվ։ Մեկ ֆուտբոլիստ կարող է որոշել խաղի արդյունքը, փոխարինման դուրս գալ եւ խփել հաղթական գոլը, ինչպես դա արեց Կիրիլ Բորը Ալաշկերտի դեմ խաղում։ Անցել են շատ հանդիպումներ, ֆիզիկապես իհարկե մենք օպտիմալ վիճակում չենք հիմա, բայց հոգեբանորեն կարծում եմ պատրաստ ենք հաղթել առաջնությունում ու նաեւ նվաճել գավաթը։ Мне хочется вспоминать эти игры с Шараком. Չեմ ուզում հիշել Շիրակի հետ նախորդ խաղերը։ Կարծում եմ, որ ամեն դեպքում մենք արժանի չենք պարտության։ Ինչ վերաբերում է Մորիկոնեին չես օգացնելուն, կարծում եմ, որ մենք նրա դեմ բավականին լավ ենք խաղում։ Կշարունակենք նույն կերպ խաղալ, գուցե ավելի խստորեն պաշտպանությունում, եւ համոզված եմ, որ մենք պետք է հաղթենք այս խաղում։ Մենք ոչ մի ֆուտբոլիստի դեմ չենք խաղում անհատապես, որ գոտիում կլինի, այնտեղ էլ կդիմավորենք։ Что-то специального нету, просто готовимся к очередному. Որևէ հատուկ բան չկա, մենք պատրաստվում ենք հերթական խաղին, որը պարզապես ցանկանում ենք հաղթել եւ վերջ։ Երկու խաղանընդ մեջ մեկ թիմի հետ ցանում որևէ անսովոր բան չեմ տեսնում։ Ալաշկերտի հետ վերջերս երկու շաբաթվա ընթացքում 3 խաղ անցկացրինք։ Դա աստված, որ նույն արդյունքի հասնենք նաեւ Արարատ Արմենիայի հետ խաղերում։ Հայաստանի գավաթը նվաճելը կարծում եմ հիանալի արդյունք կլինի թիմի համար, որը հավաքվել էր միայն անցած տարվա օգոստոսին։ Մրցաշրջանի ընթացքում համալրվել էլ նաև հունվարին։ Մրցաշրջանը Նուայի համար կարելի է միայն դրական գնահատել։ Մենք բավականին լավ հանդես եկանք։ Եթե հիմա էլ ինչ որ բան հաղթենք, ապա դա ընդհանրապես հիանալի կլինի։ Ատակ, конечно, будем биться, хотим выиграть что-то уже.